Սեպտեմբերին նին կայանալիք տիմ ընտրությունների քարոզ արշավի շրջանակներում Վանաձորի համայնքի ավականու անդամի թեկնածու Արման Գինոսյանը հանդիպում ունեցավ Խնձորուտ թաղամասի ընտրողների հետ։ Հանդիպման ընթացքում թեկնածուն ներկայացրեց իր ծրագրային դրույթները, որոնց համար որոշակյորեն հիմքեր ծառայում նաև Արման Գինոսյանի մինչ օրս ունեցած գործունեությունը։ Աշխատել է տարբեր հիմնարկներում, շփվել է բնակչության հետ եւ ինչքան ես տեղյակ եմ, ինչքան լսել եմ մարդկանցից, դժգոհություններ չեն եղել, ինքը կարողացել է արդեն որոշակի օգտակար լինել եւ անհատների եւ որոշակի կազմակերպությունների համար եւ իրավապաշտպան ոլորտում արդեն բավականին փորձ ունի։ Ավականու անդամի թեկնածու Արման Գինոսյանը կարևորում է բնակչության շրջանում իրավագիտակցության բարձրացումը։ Նա այս ուղղությամբ բազմաթիվ միջոցառումներ, սեմինար դասընթացներ է կազմակերպել, անվճար իրավական խորհրդատվական ծառայություններ մատուցել։ Ստացել է իրավաբանական կրթություն պետական համալսարանում եւ կասկած չունեմ, որ նա նաեւ պետական քաղաքական ասպարեզում, հասարակական ասպարեզում իրեն կդրսևորի լավագույնս իշա իր համանքի իշա ժողովրդին։ Արման Գինոսյանը գնահատում է իրեն, այսինքն երիտասարդությանը, գնահատում է խոսքի արժեքը, այսինքն իր առջև դրված նպատակներն ու խնդիրները։ Արման Գինոսյանին ճանաչում եմ դեռևս դպրոցահասակ տարիներից, դեռ այն ժամանակվանից նա ներկայանում էր որպես նպատակաուղված խելացի գրագետ երեխա, իսկ այժմ չնայած իր երիտասարդ տարիքին բավականին հասուն երիտասարդ է եւ ամենակարևորը մարդկային մեծ արժանիքներով ոշտված եւ վստահ են, որ ընտրվելու պարագայում ժողովրդի համար, իր համակարգացների համար կներդնի իր ուժերը, չի խնայի ոչինչ։ Իր գործունեության ընթացքում կարևորելով սոցիալապես անապահով խմբերին աջակցությունը, նրանց օգնել է օրենսդրական դաշտում ճիշտ կողմնորոշվելու, առկա խնդիրներն այս հարթակ տեղափոխելու ուղղությամբ։ Այսօր նրա կողքինը հայրը, Արարատ Գինոսյանը, ով տարիներ շարունակ լինելով Վանաձորի համայնքի ավականու անդամ, այսօր լուրջ աջակից է որդուն, ոչ միայն որպես հայր, այլև ավակ ու բազմափորձ ընկեր, խորհրդատու։ Իսկ հանդիպման մասնակիցները կարևորում են տեղին եւ առողջ սերնդափոխությունը։ Արդեն ժամանակն է եկել սերնդափոխություն կատարելու եւ ժամանակն է, որ ճանապարհ բացենք մեր երիտասարդ ավելի կիրթ, ավելի գրագետ սերնդի համար։ Նոր կյանք մտնող երիտասարդության կայացումը կօգնի ունենալ ամուր հող վաղվա օրվա համար, համոզմունք ունի Արման Գինոսյանը։ Նաինե Մաթևոսյան, Մարինա Անդրեասյան, Սուրեն Գալստյան, Միք հեռուստաընկերություն։